Մենք այսօր ունենք 100 Զույգ, որը վերջերս ամուսնացավ, Զույգ, որ ըստ YouTube-ի ունի շատ բավականին լուրջ ռեյտինգ, Զույգ, որ դեռ շատ բաներ ունի այս կյանքում անելու, այսօր մեր հյուրն է Վարա Պետրոսյանն ու Լիլիթ Հովհաննիսյանը. Մեգալս, նստեք, ո՞նց եք, լավ, լավ, սևացած եք, հա, բալկոն, Սալյարի, Եգիպտոս, ամոթ, ինչի՞ց եք սևացել, ուրեմն մի հատ բան ասեմ, իմացեք, ուրեմն մենք քանի միլիոն ենք, Գրիգորի Չերկումը 10 միլիոն, Հայաստանում 3 միլիոն, դասագրքային տարբերակով, YouTube-ում միլիոնից ավել view-ն, այդ արդեն, այսինքն երբ որ միլիոնից ավել մարդ են նայել, դա լուրջ հաջողություն է, եկեք ծափարենք, որովհետև, հա, չեմ մտածում, որ մարդը 500 000 անգամ մտել է երկուսով, գիշերը բաժանել է, երկուն եք, որ միլիոնն անցել է, այդ ինչ աշուշենի է ձեր մոտ, այսինքն համարյա, որ կուսակցությունով դնեք, կարող անցնեք ազգային ժողովս, առանձնահատուկ բանով, էլի, մի 15 հոգի, 1 միլիոնից հետո տենց շատ լավն էր տպավորությունները, զգացողությունները, 2 միլիոնից հետո ինչ վերաբերում է Միրան Ծառուկյանի Լիլիթ Հովհաննիսյանի դուետին, այդ չգիտեմ, արդեն մի տեսակ տենց չեմ աննկարագրելի զգացումներ էր առաջանում իմ մոտ, հիմա արդեն շուտով կլրանա 3 միլիոն պրասմոդերի։ Մենք մի անգամ հեռուստաեթերով Արամին հարցրեցին գինը երկրելու, փոխվել է, թե արդեն էլ են վախտերը, չի՞։ Բայց ամենակարևորը, դու ուտես ջուր ձև ունես, գրում ես մարդիկ, բան, խիտ է դառնում, մարդիկ լսում են, հայտնի են դառնում, սերիալներ եւ մեծ հաջողություն ունեցան քո գրած։ Բան, Լիլ, բոլորին հետաքրում, մազերը քոնն է։ Այո։ Իսկ բոլորին նաև հետաքրքրում է, որ գեղեցկության սրահում ես չփխել։ Գովազ։ Այդպես ծառայություն կա, էլի գերեզ հատուկ։ Դե Լիլիթը սյուրա սիրում, օրիգինալ տենց հատուկ ծառայություն մտածել է Լենակ։ Չէ, օրինակ, այս լուրջ արդեն կոմպլիմենտ, այսօր հայկական շոու բիզնեսում ընդունված չի անում տենց սեփական իմիջով զբաղվել, էլի։ Մարդկա տենց պրոստը շորնա փոխում հերիքա, ամեն ելույթի համար, ամեն տեղ գնալուց Լիլիթը միա տենց Ալի Ֆրանգի ինչ որ մի բան մտածում է, նոր է գնում։ Իսկ դա Վահարամի փողերն է գնում դրանի, հա։ Հա, ոչինչ։ Նորմալ։ Ապարիկով է կանում, ոնց է։ Հիմա Վարսավյանը ստկան, ապարիկ են ձևակերպում։ Քո առավելությունը որն է, որ ցանկացած տեսակի երաժշտություն գրում ես։ Դե, գրում ես, բռնցրել ես։ Չես լսել երկերը, տախ։ Ձեզ։ Ֆլեշկով մի հատ երկերից։ Մոտս ես հավաքում եմ, ես ինչ ասած ֆանատներից եմ ձեր ստեղծագործական կյանքի։ Նաև լեգենդներ ավրում, որ 20-25 րոպեմ երկ ես գրում, Վարամ։ Դա երբեմն ավելի կարճ ժամանակում, բայց երբեմն կարող մի շաբաթից ավել տևի։ Հələ մի հատ օրինակ jump session անենք, տենց բարկա չէ անգլերենում։ Ինչ անենք։ Հələ օրինակ չգիտեմ, մի հատ երկ ենք այսօր մտնելովս անցը, հələ դի օրինակ ոնց կարելի է փոխել, սարքել soul։ Soul։ Հա, ինչ որ տենց, հələ խնդրեմ մոտեցեք։ Հայտնի մուլտֆիլմից երկ, հա։ Ատուլիպկի խմուռնից Յենս Վիտլեյ։ Հասկացա։ Իմպրովիզ։ 3 պատոտ իրավիճակ։ Союз мультфильм представляет. Баграм и Лилит Оганинца. Отливки хмуры день светлей, от улыбки в небе радуга проснется. И тогда наверняка вдруг запляшут облака, и кузнечик запеликает на скрипке. С голубого ручейка начинается река, ну а дружба начинается с улыбки. Ну а дружба начинается с улыбки.
Bravo! Շնորհակալություն. Կա էլի։ Տեղավորվեք, դուք ձեր գործը կգտնեք այս կյանքում։ Ես այսօր ուզում եմ, գիտես ինչ, ասեմ քեզ, որ ես կարամ նույնիսկ առանց երաժշտական կրթության մի մատով քոչապ նվագեմ։ Ես կարա։ Ասում չեմ, ասեցի, ել չեմ կարա, որն արդեն ասեցի։ Մի մատով։ Չես կարա, գրազգանք չես կարա։ Մի մատով գրազգանք նվագեմ։ Դրա ինչի վրա։ Գրազմի արի, ասում ես։ Միկրոֆոնը դու։ Իմ ուզած գործը։ Հա, դու ինչ նվագես, ես դրանից գործ նվագեմ, դու իմանաս։ Ես մի մատով նվագեմ։ Հիմա կատ, ի՞նչ մեկ որ ման ասում են, կատուն ձեր տնից մեծ է։ Ի՞նչ մեկ կատուն, եթե ես ինչ է։ Կամ ձեր շենքից բարձր թռնեմ, չէ՞։ Հիմա մի մատով նվագեմ։ Ինչի վրա։ Ինչի վրա ասես։ Եթե ժողովուրդը գնահատի արդը, եթե ես կրեմ, դու մի հատ երգ ես գրում, այդ երգը վեկալում եմ, ինչ որ անում եմ, կարամ ծախեմ։ Իմնա տալիս ես ինձ, ում ուզում տալիս ես։ Կարամ հեղինակային իրավունք ունեցի։ Լրիվ հեղինակայինով իմնա, կոնկրետ հա, փո, իմնա։ Հարց չկա։ Դու որ կրվես 32 հատամ ակումբը վարում ա Լիլիթի համերգը, բայց այդ գեղարվեստական մասով զբաղվում ա 32 հատամը։ Մի հատ լավ համերգ Լիլիթի համար։ Հավասար բաշնապաշ չեղավ, այդպես։ Լավ, ես համաձայն եմ։ Արի, արի։ Պետք է երկ նվագես նույնը մի մատով։ Ռիպսի կորսակը։ Մեղուների, հա, մեղուների թրիչկը։ Ռիպսիկով։ Ռիպսիկ։ Ռիպսի կորսակը։ Հա։ Բայց դուք դեմ վերա տենց ալ լսվում։ Ռիպսի։ Չորտի կրել ես։ Բայց էսի տունը մի կրկնեք, էսի մահացույ այս։ Տնայի պայմաններում խնդրում եմ էս չանեք, թե չէ։ Ես մատս կարճացավ մի քիչ։ Ուշունցեց ավետ։ Մի արեք, որտև կրոսի, իմ կարծիքով, որ բանը նկարանումերից առաջ Անջելինա Ջոլին էլ ա դենց անում։ Չեն զգա։ Չէ։ Կրեցի թե չէ։ Կրել ես, չորտի կրել ես։ Հա, հա։ Մեր հաղորդումն ա, մեզ լիցելն ա, ոս կարակրվել։ Իմացա, որ պատրաստվում եք շրջագայելու։ Այո։ Որ կողմերը։ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, հետո Ռուսաստանի Միացյալ Նահանգներ։ Միացյալ Նահանգներ։ Հետաքրքիր մի հատ պատմություն, չգիտեմ, կարող եմ արդյոք տեղեկեն, Շատունովին հիշում եք։ Բելիա Ռոզ։ Շատունովի պրոդյուսերը ու նաև բանը Վերկա Սիրջուշկա, ես վերջերս ինչ էին արել։ Ուրեմն, քանի որ մեծ էր սպրոսը այդ երկիշների, Ռուսաստանն էլ մեծ պետություն, իրական բաներ հերոստատիսով ասին, ուրեմն միաժամանակ նույն օրը Շատունովի համերգ էր եղել, ցենք Վլադիվաստոկում, Պիտիգորսկում, Խանտի Մասիսկում, ոչ մեկ չէր իմացել, որ այդ մարդովը հելը մետ խոսքի կյաժ մազերով տղա, Բելիա Ռոզ, իման ընդ մի հատ խոսքի սենց, Բելիա Ռոզ, նույն օրը ամբողջ սովետականություն տոմս են տվել, ես գնացել վայելել են։ Եթե նույն արդյունքը Վերկա Սերդուշկա է, ցենց աղջիկա շորեն հակցնում, դուրս են գալի միաժամանակ։ Միտք չկա, որ Լիլիթ Հովանեսյանի դուբլիկատ ունենակ։ Չէ, այդ մարդիկ իրար նման են եղել այդ բնօրինակին շատ նովին, եթե գտնենք Լիլիթի նման, չեմ կարծում, որ այդ թեշտ կստացվի նման։ Արի, մենք ձեզ օգնենք այսօր ինչ-որ ձև փորձենք գտնել։ Եկեք։ Դիմորդներ ունենք արդեն։ Պատկերացնենք շոու, հա։ Ահա։ Շոու, շոուի ժամանակ, հա։
Լավ, առաջի մասնակիցը, գնացինք. Բարև ձեզ. Բարև ձեզ. Դուք իմացաք հայտարարության մասին, եկել եք։ Հա։ Ինչի եկաք։ Դետիս տանը նստած եք։ Բարապ նստած եք։ Վեր կացա եկա, լավ չեմ արել նման չեմ։ Ոնց է, նմանությունը, օրինակ, ոնց եք տեսնում, կարատ։ Ավելի նման չի լինում։ Նմանությունը, հա, ետ իրոք կա։ Մի բան հարցնեմ, էլի, էլի եք հարցեր տալու։ Մենք շրջագայելու ենք, պտտվելու եք ամբողջ աշխարհում, դուք պատրաստ եք։ Մի հատ հարմարվեմ նոր հարցին, էլի պատասխան։ Մի փորձել եմ, էլի մի րոպե։ Հա, սենց հարմար ասեք է։ Տվեք, էլի հարցեր տվեք, իսուսում։ Դե հարցը չէ, երևի երգի վոկալը կարևոր է, վոկալ լսենք։ Հա, շատ կարևոր է, ինչ երգ կարող եք կատարել։ Տեսքը կարելի է պլյուս դնել, հիմա վոկալը կարելի է ստուգել։ Պլյուս վոկալ ստուգենք։ Վոկալ։ Ինչ որ բան երգեք, խնդրեմ։ Մի քիչ առաջ գնացեք, խնդրեմ, լույսի տակ։ Սերի նարդա, ինձ բարուրը ուրվակա։ Օրերը իման հոգ դարձա, դաշան թիտ մարախող, շորջը սոչիր չեմ տեսնում։ Ես գործրի դեպի նտադալով, Սուրծակոց իմ սրտում ունորից անձրել, Մոլորվել եմ մրսում եմ ճակա անձրել, Սիրտը իմ հիմա անձրևի նման, Հարդասվում է կանչում է լուր նրան։ Լավ, լավ, շնորհակալություն։ Ես կարծեմ աղջիկ, շնորհակալություն, դուք ամեն դեպքում եռացեք, ստեղ մնացեք, հա։ Այդտեղ հարմարվեմ։ Հա, հարմարվեք, այնտեղ մնացեք։ Լավ, մերսի։ Կայլի մարդ, վաղ։ Հլը։ Բարև ձեզ։ Բարև։ Ինքը ավելի նմանա։ Նա ավելի նմանա։ Չէ, չէ։ Հա, ուրեմն դու կարծում ես նման եք։ Հա, հա, ես շատ նման եմ, անտանելի նման եմ ես։ Ասենք որ փողոցում քայլում եմ, հետևիցս սենց բաներ եմ լսում, ասում են, «Վայ աղջիկ, այ Լիլիթ Հովանիսյանը գնաց, Լիլիթ Հովանիսյանը գնաց»։ Դու։ Հա։ Հետո տենց հերվիզ նայելով որ գալիս են, ժպտալով գալիս են, հասում են ստենում են որ Լիլիթ Հովանիսյանը չի, տենց նեղված գնում են։ Հա, բայց սենց դուք մի նայեք, հələ կսված չեմ։ Չէ, քոնը կսվելու արջի, քոնը ամբողջ գիտությունը պետք է միջամտի։ Լավ, վա քաչալը։ Ոնց, քաչալըս նկատվում, ա։ Հա, խնդրում եմ, էլ ինձ ճիշտ ասեք, նկատվում ա, չեմ նեղանա, լուրջ ասեք, էլի, նկատվում ա, քաչալըս։ Երևում ա։ Իսկ հետևից։ Երևում ա, անկյան ջան։ Լուրջ եք ասում։ Այո, այո, երևում ա։ Բա ես Լիլիթի նման կարում եմ քայլեմ։ Հա։ Հա։ Դե քայլի։ Այն կոմ դեպք, այս պատա ցգնաս, այսպես կռուգ արա։ Ահա։ Գնա։ Ձախ, ձախ արա դու։ Հա։ Ցես գնա։ Հա։ Դուրը փագեմ։ Դուրը փագի։ Դասից, դասից։ Քայլի մարդ։ Ha,
Հարց եմ ունենք։ Ինչ ավելի նման է ինձ։ Ինչ ավելի նման է Վարամ, հանգարծվա։ Ասում եմ ինձ ավելի նման է, Վարամի տես բաներ մի ասա դու։ Բարև ձեզ։ Բարև։ Բարև։ Վարամ է։ Վարամ, ինչ ես հիշում ինձ դիլիտներ։ Այ լիլիտն եմ, Վարամ, չես հիշում։ Քո իմիջ մեյքերն ո՞վ է։ Ես իմիջ մեյքեր չունեմ։ Առավոտ ելնում եմ, մազերս հագնում եմ, շորերս ես սանդրում եմ ու տնից դուրս եմ գալիս։ Երևի համերգներ հետ կապված պրոֆեսիոնալ հարցեր տանք էլի, օրինակ աղմաչելա բան։ Համեկներ կարող է լինեն, որ օրինակ 3000 հոգանոց դահլիճում ելույթ ունենաս, դու չես ամաչի։ 3000 գոնե 2-ը քեզ։ 3000 ամոթը։ Այսքան ամաչում ես։ Հա, 3000 ամաչում եմ։ Բայց ես գիտեք ինչից եմ ամաչում ավելի շատ։ Որ ելնեմ մարշուտկի, ինձ մարշուտկի մեջ կտենանք, ասեն, վայ Լիլիթ Հովանիսյանը։ Չէ, ոնց դու հաջողություն ունես, ոնց կթողեն իրանք դու մարշուտկան ստես, չէ, այդ բան։ Ճիշտ են ասում, գազան։ Ռավ, մատը ոնց է ստենցան մի՞ը։ Չի ծավում եմ։ Ինչը։ Լիլի։ Մատը չի ծավում եմ։ Մատը։ Ախր ես ստենց եմ անում։ Հայ եթերով եմ ես տենց անում։ Եթերով տենց եմ անում։ Ասիք որ նման ա Լիլիթին։ Դու որ փողոցում քայլեմ ես չեն ասում։ Արպիկը, արպիկը։ Ձրավնա արպիկ ա։ Հա, իմանա արպիկ ա։ Դիետա կպահես, որ պետք լինի, ունեք Լիլիթը նայ պոհամացի։ Չգիտեմ է։ Մի քանի անգամ շուն կատու եմ տարետում, մաման ու պապան չեն թողել, որ պահեմ։ Այդ դիետա էլ կարող է չթողեմ, հարց չի արծ։ Այդ դիետա էլ չթողեմ պահեմ։ Հա, ընկեր, ընկեր ունես։ Հա, Վարամնա։ Լիլիթ Հովանիսյանը, Վարամ Պետրոսյանը պետք է մի ուղությամ գնան համերգի։ Հա։ Դու էլ մյուս ուղությամ, ոս կարա Վարամ, հետո Վարամը ամուսնացած արդեն։ Ուրեմն դու կլնես իմ Վարամ։ Այս ոս էլ կո։ Չես հավատում։ Ոս, ոս դի հավատ։ Արստե։ Ուզում ես դու դառնաս իմ Վարամը։ Հա։ Կանի ես սարկեմ քեզի։ Ինչ ի՞նչ սարկես Վարամ։ Հլես պահի։ Եսա ես քեզ կսարկեմ իմ Վարամը։ Հլես դիքդի։ Ապրես։ Գլխակը դի։ Արսի ծամի։ Ընդեր կլեսի Վարամը։ Ինչ անենք երևի։ Երկես մեր համար։ Չէ։ Բա ոնց երկես, չէ զում երկես լսենք ես։ Չէ։ Լավ էլի։ Ոնց եկես կոր կոնկուրս ես մասնակցում, չէ զում երկես, շաստ։ Չէ։ Բա որ չէ, չես եկե։ Չեմ ասում, չէ, պրշտում եմ։ Չէ։ Վարամ գգաս մոտաս հլը։ Ինչա։ Ինչ ա, ասա, երկա, երկում ես թե չէ։ Ուզում եմ երկեմ, բայց դու կոկնես ինձ։ Հա։ Թատրը վերդի մեջտեղ։
Hele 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 anjatek, hele anjatek. İç ya, laf çem yerkuma giş. Esin çö. İç inç ya. Hele akrosner tan. Çem anı. Akrosner tele han. Çem. Akrosner tan. Çem anı akrosner. Batanı motik. Esin çara. İç hala yak per, inç hala. İç ya kuzum hala. Hala verçin togel yek bittim show business hala. Hala du veştiğim dem armı mes. Hala palli bovyum. Hala du show business. Palli bovyum matneliyem ahper can hala. Utu galu es taptas. Hala kani nadjiş da sarkçanin gıdne mahper. Hamara vekalim zangim du kuhalı kitten es. Hala su es, hala su es. And I am telling you.
Պետրոսյան։ Վարա Պետրոսյան։ Չի ապե։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հանգարց, հանգարց ման չգաս, հաստատ չես գտնի։ Շնորհակալություն։ Այս շաբաթ այս կաներ կհանդիպենք մյուս շաբաթ։ Ձեզ բարի ճանապարհ։